Գյումրիում իր գործունեության մեկնարկը տվեց Աներա ընկերությունը, որը նպատակ ունի ձևավորել միջոցառումների նոր մշակույթ և ստեղծել հարթակ երիտասարդ ստեղծագործողների ու արվեստի ոլորտի մասնագետների համար։ Աներա կազմակերպությունը ստեղծվել է մի պարզ, բայց խորքային գաղափարից, որ Գյումրին, լինելով մշակույթի քաղաք, վերածվի նոր հարթակի, որը կմիավորի ստեղծագործ մարդկանց, գաղափարներ և արվեստի տարբեր Աներան ձևավորվել է այն գաղափարից, որ յուրաքանչյուր միջոցառում կարող է դառնալ մշակույթ, իսկ յուրաքանչյուր մանրուք՝ հիշողություն։ Երկար ժամանակ աշխատելով մշակույթի ոլորտում հասկացա մեկ բան, որ միջոցառում կազմակերպելը դա ուղղակի տոն չէ։ Դա պատասխանատվություն է մարդկանց տանելու դեպի մտքեր, հիշողություններ և զգացումներ։ Աներան մի հարթակ է դառնալու ամբողջ Հայաստանում, որը կազմակերպելու է միջոցառումներ իհարկե մշակութային, և այդ մշակութային միջոցառումները իր մեջ ներառում են փառատոններ, համերգներ, տարատեսակ բնույթի ցուցադրություններ։ Ընկերության հիմնադիր Անի Հակոբյանը նշում է, որ Աներան բաց է բոլոր ստեղծարար նախաձեռնությունների համար։ Մեր թիմը բաց է, մենք համագործակցելու ենք բոլորի հետ, անկախ տարիքից, չկան սահմանափակումներ և բաց է բոլոր գաղափարները մեզ մոտ ընդունվելու համար։ Ընկերության աշխատանքային մեկնարկը բարձր են գնահատել մշակութային ու սոցիալական ոլորտի ներկայացուցիչներ, ընդգծելով թիմի աշխատասիրությունն ու նորարար մոտեցումը։ Անի ջան, ինչ ասեմ, քեզ մաղթում եմ հաջողություններ։ Դու այն մարդն ես, որ կարող ես ամեն ինչ, ես մշտապես ասել եմ, դու հասկանում ես քեզ բառին։ Իհարկե, Անի Հակոբյանի հետ ծանոթությունը ինձ համար իրոք բացահայտում էր և ի շնորհիվ, ինչպես արդեն նշվեց, տիկին Սամոյանի, միջոցառումների մի շարք արդեն Անիի հետ համագործակցությունը տեսնելուց հետո, իր հետաքրքիր գաղափարներին ծանոթանալուց հետո մենք սկսեցինք բարեկամություն, հարազատություն և գործընկերություն անել։ Այսպիսով, Աներան նոր ձև է տեսնելու, ստեղծելու ու ապրելու մշակույթը։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։